Այերագություն եմ խնդրում փոքրիկ տեխնիկական խնդիր կարող լուծելու այն լուծվեց շատ արագ։ Շարունակում ենք մեր հաղորդումը։ Երկրորդ հատ կներեք միտքս հավર્տեմ։ Պաստորեն սա էլ խնդիրը, որ ես ուզում եին ներկայացնել։ Կառավարությունները երբևիցե չպետք է դժգոհեն հասարակությունից, երբ որ նրանք անցնում են իրենց պարտականությունների սահմանները երկրում օրինականություն պահպանելու ստանդարտ պարտավորությունները հասարակության պահպանելու, եթե նրանք չեն կատարում այդ պարտականությունները, ապա հասարակությունը պարտավորվածություն չունի դիմանալու դրան այնքան որքան որ ցանկանում որ է կառավարությունը։ Սա ակսիոմա է, իսկ ակսիոման գործում է ամբողջ աշխարհում սա սխեման է որը յուրահատուկ է ժողովրդավարական պետություններին եւ առիթից օգտվելով ուզում եմ ասել որ օրինակ ինձ համարան ընդունելի է եւ ես գտնում եմ որ մեկ անգամ ասել եմ ուղակի կարճ ասեմ բնական է բոլորիս համար հայերիս համար երևում է Ղարաբաղյան քնների կառավարման հետ կապած եւ ամերիկայի միջազգային նահանգները եւ եվրոպական զարգացած երկրները եւ յեվրոխորուրդը եւ շատ միջազգային գործակերպություններ կներեք նահանջ են ապրում իրենց իսկ կոգմից հայտարարված իրենց կողմից պահպանվող ժողովրդի եւ այսօր գիտեք ինչ բարձրացան չճանաչել մարդկանց քաղաքական բանտարգյալներ դրված պարտավորությունների կատարման հարցում որոշակի լոյալության գնալ իշխանություններին ճանաչել որպես լեգիտիմ իշխանություններ բոլոր այս տեսակի այդ փորձերը ուղղակի կներեք պայմանավորված են մեկ այլ խնդրով որոնք այնուհետև կանդրադառնան այդ պետությունների վրա վատ իմաստով այստեղ այդ հասարակությունները, թե ամերիկյան հասարակությունը, թե եվրոպական երկրների հասարակությունները մտածելու խնդիր ունեն, եւ նրանք պետք է լրջորեն մտածել։ Ի հասարակությունը 2008 թվականին ծույց տվեց, որ չնայած ամibanին, որ վերջին 10 տարիների ընթացքում դեմոկրատական համակարգը քայքայվել էր, ստեղծվել էր ավեզակապետական ռեժիմ, բայց հասարակությունը, այսպես ասած, քնից ելնելով, ի շնորհիվ համաժողովրտական շարժման չես կարող չ, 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 չի կարելի չնշել իշնորի նախագահի տեխնատուրից Լևոն Տեր-Պետրոսյանի այսօր կարողացավ այնպիսի ակտիվություն ցույցաբերել եւ պատրաստակամություն ցույցաբերել որ ինքը կարելի ավելի առաջ գնացող խնդիրներ լուծել քան, ասենք, ողորք հավակական մեկնաբաններ կամ ողորք տեսակետ արտահայտողներ ցույց են տալիս,իբր Հայաստանը դանդաղ դան զարգացում է գնում առաջ։ Հայաստանյան հասարակությունը կարող է շատ արագ, այսինքն հասարակությունը զարգացած է։ Հասարակությունը համապատասխան համակարգ կլինելու դեպքում պետությունը կներեք այլ կարելի է մեխանիկայլ ավելի արագությամբ զարգանա։ Երկրորդ խնդիրը, որին ցանկանում եմ կարճ անդրադառնալ, որովհետև ինքս հոշում են որ հարցերը շատ են եւ ես ցանկ ցանկանամ որ պատասխանել բոլոր առաջադրված հարցերին դա Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Հարությունյանի զեկույցին է վերաբերվում շատ կարճ ասեմ արդեն այդ մասին շատ երկար է խոսել ամենաառաջին հերթին ժողովրդական բարով ասեմ ուղակի գիտեք ինչ շատ ողբալ զունակ սխեմա է ներտրվել Սարգսյան Սերժ գասի ամեն ինչում մեղավորի այս երկրում քոչարյանը հետո այդ մարտի 1-ի 2-ի դեպքերը կգցեն իր վրա դրանից հետո կցանկանան ներկայացնել որ սաoverline փողող իշխանություն է հաղորդման առաջին ամսում ես ծյուս տվեցի որ այս իշխանությունը ցանկություն ունիoverline փողվելու իրեն ասում են քաղաքական բանտարկյալին ազատի իր ինքը խափանման միջոցն է փողում քրեական գործը թողնում են ընդաձկի մեջ եւ ոստիկանին պահում է որպես շարունակական Ա, հանցագործի։ Երկրորդը որ կուզեի ասել, ա, այստեղ մի ծրայգիր է մշակված եւ այդ ծրայգիրը ականհայտ երևում է, որ Սերգե Սարկիսյանը ցանկանում է այդ փոխատեղումներով կառավարության գազми փոփոխությամբ որտեղ նա անդամեն մի քանի փոփոխություններ կատարեց եւ ա, չի կարելի ասել, որ դրանք բਾਰੇ փոխումներին որովհետեւ մեկին եթե կառավարությունից տանում են աշխատակազմ նրան աշխատակազմից վերում են այստեղ եւ այդ անձին հիմնականում եղել են նույն Քոչարյան Ռոբերտի իշխանության հենասյունները դրանց տեղափոխություններով որովե լուրջ փոփոխություն չես կարողանալ եւ վարչապետի նշանակումն էլ վառապացույցն է դրա որ Տիգրան Սարգսյանը արդեն ապացուցել էր որ այդ ֆինանսական բուրգի գլխավորն է ինքը և ինքն է այն հեղինակներից մեկը, որ պահպանում է այս խանական ռեժիմը, այսինքն նրա ֆինանսական ապահովումները։ Եվ դուլջի դալիս, որը ըստ երկրում, ասենք, թե բիզնեսը ազարգանա, եւ թե անհատապես բիզնեսի մեջ որևէ ազատություն լինի։ Այսինքն նա է այդ կենտրոնացած տնտեսության պահապաններից մեկը։ Ուղղակի այս փոփոխությունների հիմնան վրա, քանի որ դրանք կարծում եմ արդյունք չտվեցին, փորձեցի ներկայացնել Արմեն Հարությունյանի զեկույցը որտեղ կային մի քանի խրողտողեր այո ընդհանուր առմամբ երբ որ ընդերցում ես այնպիսի տպավորություն է որ գիտեք հիմնակարը քարը քարի վրա չի թողնում ոչնչացնում է այս ռեժիմին բայց կան մի քանի բաներ երբ որ մասնագիտական աչքով նայում ես եւ ուրشادիր ընդերցում ես տեսնում ես որ ամենայն դեպս փորձ է կատարվում Ռոբերտ Քոչարյանին անջատել Սերգե Սարկիսյանից Armen Harutyunyanը մորանում է որ կառավարության ղեկավարը Սերս Սարգսյանն էր Արմեն Հարությունյանը իրավապաշտպանությամբ զբաղվում və մորանում է որ այդ վարչապետը խախտելով համանadrությունը ապօրինի մասնակցել է ընտրություններին եւ յուրացրել իշխանությունը եւ փորձում է ամբողջ մեղ կբարձել կբ Միայն Քոչարյանի վրա չէ որ Քոչարյանի կառավարության հիմնական մասը այսօր Սերս Սարգսյանի կառավարությունն է եւ երկրորդը սա նպատակա դերված խնդիր է որովհետև փորձ է կատարվում այնուհետև փոփոխություններ է կատարելուց ծույց տալ որ դա անդիմության պահանջ չէ այսինքն փորձ է կատարվում ծույց տալ որ պետության ներսում կա որևէ կառույց այս որի ճնշման ազդեցության ներքո պետության ներսում տեղի ունեցան բարեփոխումներ։ Բնական է, բացառված չէ, որ ասենք, մի քանի միլպետներ աշխատանքից գերացվեն, ի՞նչ կա, որ ասենք միլիոնավոր, միլիարդավոր, ասենք իրենց կարողությունները պահպանելու համար հնարավոր է մի երկու ասենք ամ վտանգության ծառայության ինչ որ ստրուկտուրալ մասերի ղեկավարների հերացնեն, մի երկու-երեքին քրեական պատասխանատվության խնդիր չկա այնտեղ, այնքան ներքին ռեսուրսներ կան իրենց մոտ որ նրանք բոլորի վրա գործ ունեն եւ կարող են այս խնդիրը իրականացնել։ Այսինքն Արմեն Հարությունյանը այսօր այսօր կարծես թե մի փոքր բար կարգարար օղակի դեր է փորձում կատարել եւ այս ամբողջը տեղավորվում է ինչպես որ 10 տարի առաջ տեղի ունեցած միջազգային գազագերբությունների ցարգացած երկրների դեմոկրատական սկզբունքներ պաշտպանող հարաբերությունների մեջ փորձ է կատարվում իմիտացիանել։ Անտեսուր ես սուղի կոչ կանեի եթե այս կառավարության օրոք որևէ մեկը տեսակետներ է, մեկ է, է արտահայտում կամ ծրեգրել է ներկայացնում ուշադրություն պետք է դարձնել բայց դա, դա պետք է նայել ամբողջ կատարվող իրադարձությունների համատեքստում իսկ ամբողջ իրադարձությունների առումով կարող եմ ասել հետևյալը եկեք հարց տանք եւ հարցին եթե կարող են ող պատասխանի Սերսարքսյանը եւ իր կառավարությունը արդյոք իրենք ցանկանում են համակարքային փոփոխություններ կատարել։ Այսօրվա դրությամբ դերևույթը օրինակ համակարքային փոփոխություններ կատարելու չեն գնում, որտեղ համակարքային փոփոխություններ կատարելու համար առաջին հերթին <li>որը պետք է ճանաչեմ, որ Ռոբերտ Քոչարյանի